Փառք Նժդեհին։ Մենք գիտենք, որ երիտ թուրքերի ժամանակ նրանք էլ ինչպես այսօր Իլհամ Ալիևը խաբեցին հայերին, ասացին մենք Համիդի պես չենք։ Եվ ասեմ, որ դաշնակցականները հավատացին, անգամ թուրքական խորհրդարանում կարծեմ 12 թե 14 պատգամավոր կար հայ։ Բայց ինչ եղան։ Մինչև առաջին համաշխարհային պատերազմը սրի քաշվեցին։ Եվ այս պատմությունը բոլորը գիտեն։ Կրթված հայը նամանավանդ։ Եվ այսօր Ալիևը այդ խաղն է խաղում։ Խաղում է մի խաղ, որը մեր գլխին արդեն խաղացել են։ Եթե այն ժամանակ երիտ թուրքն ասում էր ես Համիդի պես չեմ, Համիդի, այսօր Ալիևն ասում է ես Ալիևի պես չեմ։ Երիտ թուրքերի եւ Համիդի մեջ տարբերություն կար։ Անունի տարբերություն։ Գործողության տարբերություն չկար։ Բայց կարող էր, չէ, Ալին ասեր ես Վալիի պես չեմ, ասենք թուրքերի անուններ եմ ասում, էլի Ալի, Վալի, Մալի, Բալի։ Բայց այսօր Ալիևը, ով Արևմտյան Ադրբեջան թեզը մինչև հիմա պնդած տանում է, ով գերիներ է պահում, ով հայ զինվորի անարգող պուրակ է պահել, երեխեք է տանում այնտեղ կրթում, դաստիարակում, մանկապարտեզներում, դպրոցներում կրթական ծրագիրը հայը մի տեսակ է, որը պետք է ոչնչանա, հայ սպանելը, մորթելը, սրի քաշելը փառք ու պատիվ է, ում համար ասենք ազգային հերոսը կացնահարած գիշերը հայ մարդուն, կացնահարած ասենք Սաֆարովն է, հասկանում եք, իրենք դեմոնտեներ չունեն։ Այդ Ալիևը ասում է ես էլ են Ալիևը չեմ։ Ու Նիկոլը մարդ է ուղարկել, այդ 5 հոգու մասին այն անգամ էլ խոսեցինք, չէ՞։ Այդ մարդիկ անկիրթ չեն, էլ ես համոզված եմ։ Իրենք լավ գիտեն մեր պատմությունը, իրենք լավ գիտեն, որ այս ինչ որ իրենք անում են, 100 տարի մենք արդեն մեր գլխով անցել է։ Իրենք լավ գիտեն, որ իրենք մեզ քնեցնում են սրի քաշեն, կործանման են տանում, կորստի են տանում։ Շատ լավ գիտեն։ Դրանից մեկ այդ Քոչինյանը ինձ Զահ Ռոմարը ասում է, ով մեզ գործակալ կասի, գործակալը նա է։ Պատկերացնում եք, իրենք կոնկրետ Ադրբեջանից եկել են Ադրբեջանի գովք են անում։ Դա նույնն է, որ ասենք մարմնավաճառին, որ մայթի վրա ընդգծված տեղ ունեն, չէ՞, դրանք ասում են։ Չեմ օգտվում։ Կներեք, որ օրինակ եմ բերում, մարմնավաճառը, որտեղ ընդգծված, մարդիկ գիտեն, որտեղ կանգնած այդ աղջիկը մարմնավաճառ է։ Մարդը մոտենում է, հա, պայմանավորվում է, բան, այդ ոնց որ գնաց այդ մարմնավաճառն ասես, մարմնավաճառ, ինքը քեզ ասի, ով ինձ կասի մարմնավաճառը նա է։ Նրանք այդպես բան չեն ասում, իրենք հատուկ կանգնել են մարմնավաճառության համար, իրենց մարմինը վաճառելու համար։ Այս 5 ղուշը էս Նիկոլի ուղարկած, գնացել են Բաքու, եկել են ու բոլոր առաջատար լրատվամիջոցները դրանց ուղերձը փոխանցում են ժողովրդին, լցնում են գլխները ժողովրդի։ Որ են Ալիևը չի։ Այնպես չէ, որ Ալիևը փոխվել է, ասենք Իլհամի տեղն եկել է Չիլհամը, ասում ենք դե լավ է Չիլհամը մի քիչ մարդկային է, էլի Իլհամից։ Նույն Իլհամն է մնացել։ Բայց այլ 21-րդ դարն է։ Դուք մինչև երբ եք ականջով բան անելու, բավարարվելու ընդհանրապես հայ ժողովուրդ, հա։ Մինչև երբ եք ասենք այս 7 տարի է Նիկոլն ասում է Քոչարյանին, Սերժիկին, Սաշիկին, Մաշիկին, Տաշիկին, բոլորին հեսա թալանացը հետ եմ վերլուծել եմ, ասֆալտին եմ պարգասել, կալանավորել եմ, բան եմ, վենդետա եմ անելու, էս եմ անելու, ոչ մի բան չի լինում։ Ու այս 7 տարի է ձեր ականջին նստած այդ նույն բանն է ասում ու ոչ մի բան չկա։ Մա, մինչև երբ։ Մինչև երբ է սիրտը թողացնելով իբր հեսա Սաշիկին, չգիտեմ Սերժիկին, Ռոբերտին, Ֆլանին, Ֆստանին հեսա պետք է բան անեն, ձեռքներից այդ բանը վերցնեն, բերեն լցնեն բյուջե։ Մինչև երբ ես դու այդ ականջներով շարունակելու հրճվել բանը, բավարարվել, շատ կներեք էլի, դա ռուսերեն արտադրություն կա, չէ՞ որ սեքս по տելեֆոնու։ Այն որ ընդեղից մեկը զանգում է եւ այնց էրոտիկ բաներ ասում, իբր հեռախոսի ես մի կողմի մարդն էլ, էլի չեմ փորձել։ Բան էլի։ Հա, այնտեղ ինչ-որ բավարարվում է, էլի։
Դուք դարձել եք այն Նիկոլ Անդեղի մարմնավաճառն է, նստել է ձեր ականջին, որ հեսա Քոչարյանը ասել, դուք էլ բավարարվում եք, ընդամենը ձեր ականջին նստելու process-ի համար։ Հա մինչև երբ։ Մարդը արդեն վատ է զգում, չգիտի ինչն ինչի հետ համեմատի, ոնց բացադրեն, որ գլուխները դմդնի։ Մինչև երբ պետք է հասկանաք, որ այդ Ռոբերտ, Լևոն, Սերժիկ, Մերժիկ, Նիկոլ, դրանք բոլորը նույն կետից են եկել։ Հայաստանը թուրքերին վաճառելու այդ օջախից են սնվել, եկել են, փուլ տանում են։ Նիկոլն արդեն ասում է 8 միլիարդ արտաքին պարտքի մեծացել են, որովհետև զենք եմ առել, բայց զենք չի առել։ Արդեն իսկ 8 միլիարդ կերել է այդ մարդը։ Ինքը իրան բռնեց։ Ինքը իրեն իր ստերով այնքան սուտ խոսեց, պատդեց եկավ ինքը դուրս եկավ իր վրա։ Բայց եթե ինքը 8 միլիարդ կերել է, Քոչարյանի 8 միլիարդից ո՞նց կարող գտնի։ Նա էլ կասի դե դու էլ բերդիր տեղը։ Դուք հույս ունեք, որ Նիկոլը պետք է Քոչարյանին նեղի։ Մինչև Պուտինը վերջնական չուզենա սրանց բոլորին, ասենք ոսոր թաթար ռուբոյին ու մնացածին, մինչև Պուտինը չհասկանա, որ Քոչարյանին փուրը տալու ժամանակն է, ասենք Սամվել Կարապետյանն էլ թող շատ ուրախանա, այնտեղ իրեն դրել են, որ տղա սարքեն, բայց կարող է մտքները փոխվի, ասեն չէ ինքն էլ պետք է գնային, ասենք ոսոր թաթարը, ու հələ մնաց Քոչարյանին էլ բերեք, եթե արդեն ավարտին են հասցնում Հայաստան ասածը։ Ոչ թե խաղում են մեծացնում են երկարացնելու իրենց իշխանությունը, հա, ասենք տաշի Սամոյին զարկեն տղա, որ պետք է լինի Նիկոլա, եթե զգան ժողովուրդը չի պահում Նիկոլին, Սամոյին տան ժողովրդի ձեռն, ասեն Սամոյով զբաղվեք, մինչև տենակ ինչ են կանում։ Կամ Ռոբերտով զբաղվեք, որը արդեն քիչ բարդ է էլի ավելի, չնայած Սամոն էլ արդեն բարդ։ Եթե զգան, որ արդեն վերջ փակում են Հայաստանը, էլ ոչ Նիկոլ է պետք, ոչ Ռոբերտ է պետք, ոչ Տաշի Սամոյ է պետք, դրանց բոլորը Պուտինի համար թքած ինքը, դրանք իր համար ոչնչություն է, ինքը դրանց օգտագործում է ընդամենը։ Երբ պետք է հասկանաս դու հայ մարդ։ Երբ պետք է հասկանաս, որ մինչև, ասենք, ազգային ուժ չգա, ասենք, սասնածռերի պես տղերք չկան, որոնք Պուտինի ռեժիմի դեմ զենք էին վերցրել, մոռացել եք սասնածռերին։ Մինչև սասնածուռը չգա, Քոչարյանը, Սերժիկը, Նիկոլը, Ռոբերտը, Պուտինը պատասխան չեն տալու։ Իրենց թալանածը հետ չեն դնելու։ Ուրիշ ճար չունեք դուք։ Մինչև երբ եք ձեր ականջները դեմ անելու, ձեզ խափեն, քնեցնեն, մինչև Ալիևի գործը տեղ հասնի եւ ասի վերջ։ Արդեն ինչ չկա, Վասարգեչարը, Գյոգչայը, էս է, էն է։ Վերջ ցարական Ռուսաստանի քարտեզներով սենց էր։ Դրանք բոլորը մենք պատմություն չունենք, մեր Հայաստանի պատմություն է, հայոց պատմություն չի, բայց Ադրբեջանը իսկն ասում է մեր ազգային, մեր պապական հողերն են ասում են։ Մենք մեր ազգայինից հրաժարվում ենք, որ Ալիևը գա տեղավորվի մեր ազգայինի մեջ։ Դուք սա չեք տեսնում։ Ու դուք սրանով խաղաղություն եք դրել։ Սպիտակ եղերնը ձեր խաղաղությունն է։ Ես այդպես չեմ մտածում։ Ես թեկած ունեմ այդ խաղաղության վրա։ Ես կռիվ եմ ուզում, ես մահ եմ ուզում արժանապատիվ։ Իսկ այդ 5 հոգիդ դուք իսկապես մարմնավաճառ եք։ Դուք իսկապես գործակալ եք։ Իսկ ձեզ մեղադրողներին դու նույն կերպ չեք կարող վիրավորել, որովհետև ձեզ մեղադրողը Ալիևի մոտից չի եկել, դուք եք Ալիևի մոտից եկել։ Խելքումիդ հայ ժողովրդին, խոյեմ եղեք։